տալիս։ Wenn du was zu du En toch even iedere keer rooster met de kleren als ze mij hoort. Ja. Dat is zo hier is ooit mij dat ze misschien ik heb geleerd. Ze speciaal het product gaan halen en ik volledig. Ja, man. Dat is echt insane. Ja. Wie de man die op alles komt. Ravensteen. Ja. Dat hebben we nog nooit gedaan, zeker hè? Als dit jaar niet op vakantie gaat tijdens feesten, wel dan aan. Maar meestal gaan we tijdens feesten. Hier. Daarachter. Ja, het gaat Ja, en dat is ook wel een kastje. Die maakt potjes dan. Glazen? Kopen. Dus allemaal met bekers. Maar ik wil dat niet. Want die zegt dat dat bier al slecht. Eigenlijk wel hoor. Բարի լույս, ժողովուրդ ջան։ Ոնց եք, լավ եք։ Ես լավ եմ, մի քիչ խառն եմ, չեմ հասցնում նկարեմ։ Այս քարերի վրա որ քայլում եմ, հեռախոսն էլ անդադ շարժում եմ։ Այնքան անուշ օր ա, անուշ եղանակ ա։ Հիմա 4 աստիճան ա, բայց պետք ա բարձրանա մինչև 10 աստիճան։ Իսկ ես այս սիրուն վայրով եմ քայլում, գործի եմ գնում իհարկե։ Այսօր մի քիչ ուրիշ ճանապարհներով եմ գնում։ Աշոտն ա բերել ճանապարհել, հիմա էլ քայլում եմ։ Ահագին գործ ունեմ խանութում, շուտ եմ դուրս եկել այսօր։ Չնայած երեկ այնքան էի հոգնել, այնքան էի հոգնել, հետո էլ այդքան հոգնելուց հետո էլ պետքա ոնց որ տրամվայը բաց թողեցի, հետո էլ գնացքից էի ուշանում, 4 րոպե էր մնում, որ գնացքը շարժվեր, ահագին ճանապարհ վազացել եմ, տրամվայից իջել վազացել եմ։ Ուրեմն վերջի րոպեին արդեն այդ գնացքի այդ հսկիչը, ինչ աշխատող է էլի այդ աղջիկը, արդեն այդ սիգնալը տվեց ու ձեռքով ցույց ա տալիս վարորդին, որ դռները փակի, այ այդ պահին ես հասա, բարձրացա գնացք ու դռները փակվեցին։ Շունչս կտրվում էր վազալուց, ասում եմ, այնքան չեմ վազում, որ շունչս կտրվում ա։ Փաստորեն էդ էլ իրա տեղն ունի առանձին, մենակ մարզվելը, գանտելներով մարզվելը օգուտ չի տալիս, պետք ա նաև վազալ։ Ինչ որ ա, շատ ծանր օր էր, հետո այդ վազալուց ամբողջ գիշեր ոտքերս ցավում էին։ Չէի կարողանում քնեմ ոտքերիս ցավից, հիմա էլ են ցավում։ Այսօր պետք ա խնդրեմ ինձ կասսա նշանակեն, որ գոնե նստեմ այնտեղ մի քիչ։ Մի քանի բան էի առել, Աշոտի համար շալվար բան էի առել, էն էլ ոնց որ չեղավ, ռազմերը լավ չեղավ։ Հիմա տանում եմ դրանք պետք ա փոխեմ, էլի ուրիշ բաներ ունեմ առնելու։ Ինձ էլ եմ ուզում մի հատ ջինսի շալվար առնեմ։ Տեսնեմ հələ վերջը կարճ ասած շուտ եմ եկել, որ հասցնեմ ինչ որ անելու եմ անեմ, որովհետև գործից հետո իրոք հեչ հարմար չի, ուշանում եմ գնացքից։ Այդպես ժողովուրդ ջան, այստեղ էս ինչ սիրուն ա, սպասեք ձեզ ցույց տամ, նոր անցնեմ։ Հələ ինչքան սիրուն ա, չէ՞, զարդարած։ Շատ սիրուն ա այստեղ։ Նայեք, այն փոստի մեքենան ա, գիտեք, հեծանիվով քշելով որ տարավ այս փողոցներով, Այ դրանով ա տանում, հեծանիվով ա տանում փոստի բաները, նամակները, պատվերները։ Այստեղ իրոք շատ սիրուն ա։ Այստեղ շատ են գալիս։ Ոնց ասում եմ, երաժշտություն ա միացրած, այ քեզ բան։ Հիմա ուզում եմ գետը ցույց տամ։ Նայեք, ինչքան սիրուն ա։ Ես շատ հազվադեպ եմ էլի այս կողմով անցնում։ Դրա համար միշտ այսպես վայելելով եմ անցնում։ Քիչ խանութներում երաժշտություն ա միացրած, այստեղ փողոցներում էլ բարձր լսվում ա։ Դրա համար երևի նախորդ կադրերը, որ նկարեցի, ձայնը կկտրեմ։ Ահա, հասա արդեն մեր խանութի փողոց, մտնեմ հələ նայեմ, տանեմ սրանք փոխեմ։ Առանց ծանր պայուսակի ես չեմ գնում գալիս այդ ժողովուրդ ջան։ Սրանք շրթունքների համար փայլեր, լիպգլոսներ են։ Ուզում եմ գլուխ անեմ սրանցից, որը ինչ ա։ Հա, սրանք երևի այդ մի քիչ գույն ունեն, երանգ ունեն, վեգան են ընդ որում։ Կոլեգաս ինձ օգնում էր, կոնսիլիեր ընտրեինք։ Ասում եմ, հաճախորդներն էլ ես այսպես օգնում, ասում եմ, գիտես, ես դիպլոմ ունեմ, ասում եմ։ Ասի շատ լավ ա։ Հիմա եկել եմ շալվար նայեմ, ժողովուրդ ջան։ Ահա։ Էս մեր Աշոտը ախր ամեն շալվար չի հագնում, պետք է անպայման ցեպով լինի։ Ու հիմա մեծամասամբ կոճակներով են, ճիշտն ասած։ Ու երեկվա տարածը ոնց որ դուրն եկավ, ուղղակի բան է, փորը փոքր եղավ ուղղակի։ Մի րոպե հələ, ժողովուրդ ջան։ Նայեմ։ Ուրեմն ձախ ձեռքիս վրա այնքան բան ունեմ լցրած։ Հիմա հեռախոսն էլ ավելացրի, որ մի քիչ նկարեմ, հա, էսա, այ էսա պետք։ Արդեն սկսել ա սպորտ անի, այ հիմա քանդելու եմ, կոլեգաներիս համար գործ ստեղծեմ, սպասեք։ Ահա, 38։ Փորձենք ուղղենք, հարգենք մեր աշխատանքը։ Հիմա պետք ա, գիտեք, մի հատ էլ ժիլետ վերցնեմ։ Մի հատ վերցրել էի, բայց փոքր եղավ։ Hello, bonjour։ Այս ժիլետներից։ Սևը լավ կլիներ, բայց փաստորեն սև ռազմեր չկա։ Այս գույնը պետք ա վերցնեմ։ Այս սեղ չտակ են, ժողովուրդ ջան, իջել են 7 եվրո։ Այս կվերցնեմ։ Հա, մենակ էս վերնաշապիկներն են, ասում ա, ամեն տարի ունենում էինք սեղանի վրա, էս ոնց որ բամբազյա, հա, բամբազյայից, հələ մի րոպե, թե էս են, վայրկյան հələ նայեմ։ Չէ, հա, էս ա, օրինակ էս, բայց էս ավելի, էս Աշոտը չի հագնի, կասես ինչ ռոզվի բան ես բերել։ Մի րոպե հələ նայեմ, սրանք ինչ են։ Հա, սրանք էլ են հաստոտ։ Կարող ա սրանցից մի հատ վերցնեմ։ Հա, մի հատ սրանից ստանեմ, թող փորձի։ Էս էլ էսպես, ժողովուրդ ջան։ Սրա մեջ վարդագույն գծեր կան, սրան անուն կդնի հաստատ։ Okay։ Այստեղից ոնց որ մի հատ պետք ա ցուցակս նայեմ, հա, պետք ա այստեղից մայկա վերցնեմ, այն որ բերել ետ եմ տարա ետ տվեցի, հիմա դրա փոխարեն պետք ա մայկա վերցնեմ։ Ու նասկիներ պետք ա վերցնեմ, նայեմ ինչ մայկաներ ունենք տղամարդու։ Սրանք կիսաթև, հա, սրանք կիսաթև, այ սրանք էլ կարճաթև։ Ամենակ էս մատերիալներն են։ Երբ տեսնեմ իրա ռազմերը կա։ Ոնց որ չկա, հա։ Ոնց որ թե չկա, ժողովուրդ ջան։ Հա, էս այստեղ կա։ Այստեղ կա, ավելի լավ, սիրուն գույներ են։ Րոպե նայեմ հլը ռազմերը, կարամ գտնեմ։ Հա, ոնց որ թե գտա։ Կանաչուտ է, բայց դե ոչինչ, վերցնում եմ։ Ահա, վերցրի սրանից։ Հիմա նայեմ, մեկ էլ ուզում եմ, ես ինչքան բան եմ, ձեռքս արդեն նայեք էլ ինչքան ծանր բան եմ քաշ տալիս, ժողովուրդ ջան, թևս արդեն հոգնեց, պետք է թողնեի վերևը կասայում աղջիկների մոտ պայուսակները, ճիշտ կանեի։ Մի հատ սրանից, մի հատ էլ ուրիշի բացածները չվերցնենք, էլի։ Հիմա նասկիները նայենք։ Աշոտին նասկի առնելը մի քիչ դժվար է, էլի։ Ինչ առնեմ, կարող է անուն դնի։ Այս տեսակ ունի, դժգոհ չէր, կարող է վերցնեմ սրանից։ Ուֆ, վերցնում եմ, ժողովուրդ ջան, մի րոպե էլ ռազմերը նայեմ, հա, վերցնում եմ։ Այնքան դժվար է, որ ուրիշի համար բան ես առնում, ժողովուրդ, այնքան դժվար է, թևս արդեն պոկվեց։ Հիմա գնամ, անցնեմ առաջ, տեսնեմ էլ ինչ եմ վերցնում։ Հալո, Վարեն։ Ռոսը հանել եմ նկարելու, հենց մեր շեֆը անցավ։ Զեղչեր են սրանք լրիվ։ Այնքան լավ զեղչեր կան մեր խանութում։ Կոլեգայիս հանդիպեցի, ինքն էլ առևտուր անում։ Այ, հիմա նայեմ մի հատ էստեղից ինչ եմ վերցնում, դամաշնիկ եմ ուզում մի զույգ առնեմ, ժողովուրդ ջան, տեսնենք ինչ կա։ Հեսա նայենք հələ մեր տեսականին։ Սրանք ինչ են Ստիչ, հայտնի Ստիչը։ Չգիտես ինչ են գտել դրա մեջ, որ մեծերն էլ են գալիս, առում ծիծաղ գալիս է։ Նայում եմ, որ Ստիչ առնեմ։ Գներն ինչ են հետաքրքիր է։ Այս ինչ չկա գրած, չհասկացա։ Այս մեկի գույնը սիրուն է։ Եմ մի հատ փորձեմ երևի սրանցից, բայց ուր է իմ ռազմերը չկա սրանից։ Հա, էս է, էստեղ է։ Մի հատ էս փորձեմ։ Մի հատ էս փորձեմ, նայեմ հələ իմ ռազմերն է չնայած, ընդ որում երկու զույգ նասկի եմ հագել, չնայած երկուսն էլ բարակ են, բայց երկու զույգով են։ Ոնց որ լավ է, մի բան էլ մեծ է։ Չգիտեմ, մի ռազմեր մեծ փորձեմ, թե էս մի քիչ մեծը լավ է։ Երևի մի քիչ մեծը լավ է, չէ՞, որ հաստ նասկով ավելի հարմար կլինի։ Այս դամաշիկներն էլ են լավ տաք, բայց ես ունեմ այս տեսակ։ Զեղչվել են 8 եվրո սրանք։ Այստեղ ինչ են։ Գները չկա, հա կա։ 10 եվրո են իջել սրանք։ Գործից հետո եմ արդեն նկարում, ժողովուրդ ջան, հոգնած շատ, առևտուր արել եմ, հիմա ուզում եմ ձեզ էլ ցույց տամ։ Ժամը արդեն 8:30 է, լավ հոգնել եմ։ Բայց մնում ա վաղն էլ աշխատեմ ու մի քանի օր ազատ կլինեմ։ Հիմա ուզում եմ առևտուրս ցույց տամ, հանկարծ հիշեցի, որ ինձ էլի հարց էիք տվել, թե ոնց ենք էստեղի դժվարություններին դիմացել սկզբնական։ Շատ դժվար ա եղել, շատ ճիշտ եք, սկզբում այնքան դժվար ա եղել, էլ չասելու, ամեն ինչի սկիզբն էլ դժվար ա, չէ՞։ Ու հատկապես, որ օտար երկիր ես գնում, իրոք շատ դժվար ա ամեն ինչ, եթե լեզուն էլ չես իմանում, չնայած թե մենք սկզբում գերմաներեն էին, այդ որտեղ որ մենք էինք սկզբում գտնվում, այնտեղ գերմաներեն էին խոսում, այդ կողմից լավ էր, մենք էլ էինք խոսում։ Բայց դե շատ-շատ դժվարությունների միջով անցել ենք, բայց փառք Աստծո, հասել ենք արդեն նրան, ինչին որ հասել ենք։ Առանց դժվարության չի լինի։ Նայեք, այն վերնաշապիկը, որ վերցրի, չէ, սեղանի վրայից։ Փորձեց Աշոտը, շատ լավ եղավ հագով ու դուրն եկավ։ Ինչ բան էր, դուրն եկավ։ Արժեքը ասեմ, գիտեմ, որ հետաքրքիր է, ժողովուրդ ջան, 12 եվրո։ Շատ լավն է։ Փափուկ սիրուն լավ վերնաշապիկ է։ Էս արա, հիմա հերթով ձեզ ցույց տամ։ Ինձ մի հատ սպորտային շալվար առա։ Այս տակի մասերը որ լայն են, սևը ունեի, բեժը ունեի, չէ, մոխրագույնը ունեի, էս էլ այն մեկը բաց մոխրագույն էր, էս էլ, վայ, Քսենիա, այստեղ էր։ Այստեղ էր քնած, ես չգիտեի։ Գնաց, իջավ գնաց, խանգարեցի երևի, եկա նկարեցի։ Ինչևէ, մի հատ էլ էս մուգ մոխրագույնը վերցրի, շատ լավն է, շատ հարմար են։ Իմ ռազմերից էլ փոքր եմ վերցնում սրանց ձևը։ Հիմա շատ շորեր այդպես oversize են, էլի։ Այսինքն իմ ճիշտ ռազմերից մի երկու ռազմեր փոքր եմ վերցնում։ Այսպիսի սիրուն գուլպաներ կային, զեղչվել էին բանում, H&M-ում, նայեք ինչքան լավն են։ 3 եվրո էին իջել, 3 զույգը։ Սրանք եմ վերցրել։ Նայեք ինչքան սիրուն են։ Գիտեք, այս գուլպաները տեսա ու հիշեցի, տակն էլ այսպես, թե բեյբիները իբր պետքա քայլեն, որ մի հատ էլ հանկարծ չսղան ընկնեն։ Էս որ առա հիշեցի, որ մեր տղային էինք, սպասում էինք, որ մեր տղան պետքա ծնվեր, նոր որ իմացել էինք, որ հղի եմ, էլի, առաջին բանը որ առանք, շատ սիրուն գուլպաներ էին։ Ինչ սրտի թրթիռով պահել էի 9 ամիս, որ տղաս ծնվի հագնի։ Մենակ էդ չէի էլի առել, ուղղակի առաջին բանը հենց գուլպա էր։ Էս առա, ժողովուրդ ջան, սրանք դե փորձեցի, տեսաք, մի րոպե բերեմ ցույց տամ։ Սրանք տեսաք, փորձեցի, սրանք վերցրի, փափուկ, լավն են։ Գինը ինչքան էր, բայց կհավատաք, որ գինը չգիտեմ։ Մի րոպե նայեմ։ Ահագին մեծ առևտուր արեցի։ 7 եվրո են։ Մեկ-մեկ լինում է տակերը այնքան բարակ են, հեչ լավը չի։ Էս ոչինչ, համատակ, օй, ակնոցներս գցեցի։ Այ։ Էս ոչինչ, լավ է ոնց որ, եթե իհարկե չնստի, էլի։ Ինչևէ, էս այստեղ գուլպաներ եմ վերցրել էլի։ Աշոտին սև գույն վերցրի, իմ համար սպիտակը, սպորտային գուլպաներ են, հաստոտ, մի քիչ բարձր։ Ես ընդհանրապես շատ եմ առնում գուլպաներ, շատ-շատ, այնքան շատ եմ սիրում։ Իմ մեծ դարակ գուլպաներ ունեմ, բայց մեկը որ սիրուն տեսնում եմ, էլի առնում եմ։ Աշոտին էլ սևն եմ վերցրել։ Էս ինքը ուներ, սրանք հավանում էր։ Այդ նույնից եմ գտել առել, թե չէ ինքը ամեն բան չի հագնում։ Էս բաներից, տաք շորերից էլի էի առել, ձեզ էլ ցույց եմ տվել, սպասեք, բացեմ, էլի տեսնեք, ցույց տամ։ Շատ լավն են, ինքը հագնում է։ Ձմեռները Աշոտը հագնում է տակից։ Այնքան լավն են, այնքան էլ էժան էին, 7 եվրո արժեին։ Շատ լավ գին ա։ Ու շատ տաք, լավ, մուգ մոխրագույն։ Պատկերացրիք մատերիալը, այստեղ մի քիչ լուսավորությունն էլ լավ չի։ Էս նույնի վերևն էլ առա, էլի էի առել։ Երկու հատ էլ ամեն մեկից առել էի, էս երրորդն եմ առել։ Ամեն տարի չի որ էս նույնից լինում ա։ Էս էլ վերևը։ Իրան դուր ա եկել ամեն դեպքում։ Կարևորն է դա։ Ուզում եմ իմ շալվարը ցույց տամ, ժողովուրդ ջան, մի քանի հատ փորձեցի։ Էս մեկը լավ եղավ, հազիվ։ Այ քանի հատ, երևի 5-6 հատ ջինսի շալվար եմ փորձել, որ էս մեկը հազիվ կոճակով ա, բայց ոչինչ, ես չեմ նեղվում դրանից, շատ սիրուն ա։ Մի քիչ երկար ա, պետքա կտրեմ, բայց շատ հավանեցի։ Էս մեկը լավ նստեց։ Հագնում էի կամ էս ներքևի մասը, մեր շալվարները, մեր խանութ հիմնականում էս մասերը ոնց որ լավ չնստի, ոնց որ չհամապատասխանի էս մասն ու էս մասերը։ Էս մեկը լավ էր, ինչ բան էր, լավ եղավ։ Գինը, ասեմ, հետաքրքրության համար 22 եվրո արժի։ Այստեղ մի հատ նայեմ, մեքենա գնաց, մեր մեքենայի տեղ չկար կանգնելու։ Չէ, Չէ, մեր դռնից չի գնացել մեքենան։ Այստեղ երկու հատ ուրիշ մարդու մեքենաներ են կանգնած։ Աշոտը ստիպված տարավ ուրիշ տեղ կանգնացրեց մեր մեքենան։ Հիմա ասի կարող է սրանցից մեկը գնաց, Աշոտին ասեմ գնա մեքենան բեր, են էլ չէ։ Էս էսպես ժողովուրդ ջան։ Էլ ինչ արա, էս էլ ցույց տամ։ Մի վայրկյան։ Հա, այսպես աղջկա, փոքր աղջկա սիրուն մայկաներ էին։ Շատ լավ որակի էին։ Մեր խանութից եմ առել, շատ լավ որակի էին։ Արժեքը 6 եվրո։ Էս էսպես։ Այստեղ ինչ մնաց։ Հա։ Ջինսից շալվար։ Ագեն առևտուր եմ արել ժողովուրդ ջան։ Էս էսպես։ Էլ ինչ մնաց, էլ ինչ։ Հա, վայ, կարևորը ցույց չտվեցի։ Սպասեք, մի հատ ժակետ եմ առել, հեսա փորձեմ։ Չեմ փորձել, բայց կարծում եմ, որ կլինի։ Էս մատերիալը սրա լավն էր։ Ի դեպ, հենց երեկ մի հատ հաճախորդ, մի հատ կին մեր խանութից մի հատ սվիտեր էր առել իրան, բերել է, ասում է, բանա, մի անգամ հագել եմ, ասում է, լվացել եմ, քոլկոտել է։ Ասում է, ուզում եմ ետ տամ։ Բայց ով ետ կվերցնի։ Ասինք, սպասի մենեջերին կանչենք, դե գիտենք, որ չեմ վերցնի, հատկապես որ լվացած է արդեն։ Մենեջերն եկավ, ասում է, չէ, չենք կարա վերցնենք։ Դե բան չասեց հաճախորդը, խելոք ետ տարավ, բայց եթե լվացած չլիներ, կարող է ետ վերցնեինք, էլի։ Հագնեմ մի հատ միասին նայենք։ Գույնը կարող է լավ չերևա այս լուսավորությամբ, մուգ կապույտ է։ Ինքան լավն է։ Միշտ ասում եմ փափուկ, բայց իրոք փափուկ է, էլի։ Տեսեմ հələ իմ ռազմերը ինձ լավ լինում է, թե չէ։ Խանութում չեմ հասցնում հագնեմ, փորձեմ, դրա համար, հա, շատ լավ է, բայց ինքան կարճ են ախր կարում։ Ինքան կուզեի մի քիչ էլ երկար լիներ, հələ կարճ է, չէ, երևում է, ձեզ սևի վրայից էլ հագնում եմ, կարող է չերևա։ Մի րոպե կոչկեմ։ Ահա, մի քիչ որ երկար լիներ, շատ լավ կլիներ։ Թե ինչի են այսքան կարճանում այս տնաշենները։ Հետո զգացել եմ այս մասերը այնքան ոնց որ լայն անեն, էլի, ձևն ա տենց, ինչ չեմ հասկանում։ Թե մեր խանութի ապրանքն է այդպես, էդ էլ չգիտեմ։ Սիրուն ա, մի քիչ կարճոտ ա։ Լավ, ինչ որ ա, չկպահեմ, բայց ետ չեմ տանի։ Հակ, լավ ժակետ ա։ Սրա գինը ինչքան էր։ Մի րոպե, հեսա նայեմ ասեմ։ Հիմա կասեք, գները չես նայում առնելուց, զեղչվել էր ժողովուրդ ջան։ Զեղչվել էր, էլի ես իրա օրիգինալ գինը չնայեցի։ Իջել էր, 20 եվրո, իջել էր 10 եվրո, 10 եվրոյով եմ առել։ Շատ սիրուն ժակետ ա։ Էս էլ էսպես, ինչ ցույց չտվեցի, ժողովուրդ ջան։ Հա, Աշոտի շալվարները սպասեք։ Վերջապես, վերջապես, էս ժիլետը, ժողովուրդ, գիտեք քանի անգամ տարա բերեցի։ Մի հատ բերեցի իրա ռազմերը, գույնը հավանեց, ասեմ։ Մի հատ բերեցի իրա ռազմերը, էդ չեղավ, փոքր էր։ Տարա մի ռազմեր մեծ բերեցի, էդ էլ չեղավ, էդ էլ էր փոքր, էս երրորդ անգամ եմ տարել, փոխել, բերել, էս մեկը լավ եղավ։ Ոյ, թևերս պրսեցին։ Էս մեկը լավ եղավ, դուրն եկավ, լավ ա։ Ինձ հագնում այս տեսակ ժիլետներ։ Մի րոպե իմ ժակետն էլ հագնեմ, մրսեցի։ Այստեղ այդպես ցուրտ չի շատ, բայց երևի մի 17 աստիճան է, բայց ամեն դեպքում մի քիչ ես մրսեցի։ Ես կոչկեմ ու ցույց տամ շարունակությունը։ Շուտի շալվարներ դուրն եկան, մնում ա որ հագով լինի։ Այս մեկը կտորից, մուգ կապույտ, շատ լավ շալվար ա, կողքերից գրպաններով, մեր խանութից էլի, ժողովուրդ ջան։ Ես չեմ հասցնում ուրիշ խանութ գնամ, պետք է իմ ազատ օրերին գնամ ուրիշ խանութ։ Կկարճացնեմ, եթե բան լինի, հագնի փորձի տեսնենք։ Իսկ այս մյուսը ջինսից։ Ես ճիշտն ասած ջինսից մի հատ էլ էի բերել, էդ էլ ցույց տամ։ Այ էս էլ էի բերել ջինսից, բայց ինքը դժգոհեց, ասում է, ինչ էս մասը, էս կարճ է, ասում է։ Ինչքան կարճ են անում, ինչքան կարճ են անում այս մասը։ Ես էլ եմ սիրում, որ մի քիչ բարձր է լինում, ճիշտն ասած։ Ինքն էլ սրանից դժգոհեց, ասել է, լավ, մի դժգոհի, կնայեմ խանութում ուրիշ կա կբերեմ։ Ու էս տեսա այսօր։ Հասես չի անցել։ Այսօր էս տեսա, նայեք, այս մասը լավ բարձր է արդեն։ Բերեցի, այս դուր է եկավ, մնում է հագնի փորձի։ Քիչ առաջ եմ բերել, կհագնի, կնայեմ, եթե լավ է, այն մեկը ետ կտանեմ։ Ցեպով էր ուզում, ճարել եմ։ Ահա, ժողովուրդ ջան։ Շատ զբաղված եմ լինում, չեմ հասցնում, որ նկարեմ, այսպես կիսատ-կիսատ տարբեր օրեր եմ նկարել, ինչ որ տեսաք, ինչ որ նայում եք, ասեցի գոնե էս էլ ցույց տամ, էս առևտուրն էլ ցույց տամ ու եզրափակեմ, մի հատ վլոգ դնեմ, թե չէ այսպես չի լինի, ամոթն էլ ա լավ բան։ Ի դեպ, մեր խանութում ասեցի բան էի նայում, չէ՞։ Կոնսիլեր էի նայում, մի րոպե ինչ արեցի, ետ էլ ցույց տամ։ Հա, էսա։ Կոլեգաս օգնեց, էս ասա, բա քսեց ավելի շուտ, տեսակ երևի, քսել էր, ուշադիր չի եղել, հետո ոչ էլ մաքրել էի, այդպես նկարել էի կադրը, այդպես դուք տեսաք։ Էս կոնսիլերը բան արեց, ես չգիտեմ, մի անգամ էլ եմ, կոնսիլեր չէ, բայց տոնային կրեմ մեր խանութից առել եմ ու լավն ա եղել, ու մի հատ էլ տոնային կրեմ։ Պատկերացնում եք, ժամանակ չունեմ, պետք է գնամ ուրիշ խանութից, Կրոյդվատից պետք է գնամ նայեմ, գնում եմ, այնտեղ էլ այնքան տեսականի կա, ես չեմ կարողանում իմ գույնը ընտրեմ։ Հիմա ասեցի, քանի էս մեր խանութի աղջիկը, ինքը գիտի, իրա բաժինն ա, ասեցի, ինձ օգնի, մի հատ կրեմ գտնենք ինձ, վերջը, օգնեց, սրանք վերցրի։ Այդպես, ժողովուրդ ջան, այսքան առևտուր էր, ասեցի մի հատ նկարեմ, որ չասեք, մի գնա կորի, մեկ-մեկ վլոգներ դիր, ես սրանք տեղավորեմ, ձեզ հրաժեշտ տամ, իմ սիրելի բարեկամներ, եթե կան հարցեր, որ գրել եք, չեմ պատասխանել, ես ներողություն եմ խնդրում, խնդրում եմ նորից գրեք, եթե իրոք կան այդպիսի հարց, որ չեմ պատասխանել, շատ խառն եմ, շատ զբաղված եմ, իսկ թե ինչի շուտով կիմանաք, սիրելիներս, այդպես։ Հիմա հրաժեշտ տամ ձեզ, լավ մնացեք, սիրում եմ ձեզ, հաջողություն, մինչ հաջորդ վլոգ, լավ մնացեք։